վերջ դիմորդների քրտնաջան աշխատանքին լարված պարապմունքներն ու ընդունելության քննություններն անցյալում են։ Հուլիսի 24-ին ամփոփվել են թափուր տեղերի համար մրցույթի արդյունքներն ու հաստատվել ցուցակները։ Ընդհանուր պատկերն այսպիսինն է։ Հիմնական փուլի մրցույթի դիմաց են եղել 1004 դիմորդ, որից 603-ը Արցախի պետական համալսարանի շուժ տեխնոլոգիական համալսարանի 52-ը, Գրիգոր Նարեկացի համալսարանի 35, Մեսրոպ Մաշտոց համալսարանի 35, Գյուրջյան ինստիտուտի 13, Հայաստանի Հանրապետության նպատակային տեղերի վրա 162-ը, Հայաստանի Հանրապետության ոչ նպատակային տեղերի վրա ուղիղ դիմաց են լալ Հայաստանի համապատասխան բույր 48, Եվրազմական ինստիտուտի համար 56։ Ընդունվել են ընդհանուր հիմնական փուլ 653 դիմորդ, լրացուցիչ փուլի ժամանակ ընդունվել նաև 44 դիմորդ, որից Արցախի պետական համալսարան 403 այդ հիմնական փուլի ժամանակ և 16 դիմորդ, լրացուցիչ փուլ ընդհանուր 419 դիմորդ, Շուշի տեխնոլոգիական համալսարանի 23 դիմորդ ընդունվել հիմնական փուլը և 22-ը լրացուցիչ փուլի ժամանակ 45 դիմորդ, Գրիգոր Նարեկացի համալսարանի համար 12 դիմորդ ընդհանուր լրացուցիչ դիմորդ չի եղել, Մեսրոպ Մաշտոց համալսարանի 15 դիմորդ ընդունվել հիմնական փուլի ժամանակ, 3 դիմորդ լրացուցիչ փուլի ժամանակ, Գյուրջյան ինստիտուտի 13 հիմնականում և 3-ը լրացուցիչ փուլի ժամանակ ընդհանուր 16, ընդհանուր Արցախի համալսարաններում ընդունվել 466 դիմորդ, որից 154-ը անվճար, և 45 դիմորդ նաև լրացուցիչ փուլ, ընդհանուր ստացած 511 դիմորդ, Հայաստանի Հանրապետության նպատակային տեղերի համար ընդունվել 116 դիմորդ, որից 60-ը անվճար, ոչ նպատակային տեղերի համար 33 դիմորդ, և ռազմական ինստիտուտի համար նախնականում 38 դիմորդ ընդունվել, ընդհանուր ընդունվել 697 դիմորդ 1004 դիմորդից, որից 253-ը անվճար։ Դիմում բողոքներն այս տարի քիչ են եղել, բողոքարկվել է 5 գրավոր աշխատանք, բոլորն էլ բավարարվել են ընդհանուր միավորներին ավելացնելով 0.25 բալ։ Սխալները եղել են մեխանիկական, ինչը համակարգչային ծրագիրը չէր կարող հաշվի առնել։ Արդյունքները համեմատելով նախորդ տարվա հետ, Յուրի Քարամյանը նշում է. Ֆոկուսային հարաբերությունները պահպանվում են ըստ առականների։ Եթե վերցնենք վերլուծությունը, սարականների նատական է, տոկոսյան արվեց պահպանում, միայն տարբերություն այս տարի քիմի առակայից, որ բարձր միավորում ունեցան, դա արդեն պրոբլեմը մեկ ուվեր լուծ է, կամ իրոք աշակերտին պատրաստության մասին, կամ էլ թեստերի վերաբերյալ մարջելության մասին, դա վերլուծությունը շարունակվում է։ Մնացած առականերից, այո, Հայաց պատմություն առակայից ավելի ցածր միավորներ ունեցա, բայց Հայաց պատմություն առակը մշտապես դժվարքնություն է եղել, դեղ հիմնականում թվերի հիշողություն պետք է լինի, մնացած իրոք դժվարքնություն է, բայց մնացած առականերից ընդհանրապես տոկոսային հարաբերություն ունի։ Ընդունելության վերաբերյալ, եթե ասենք, մոտարապես 30% դիմորդներին ստացան 0-ից մինչև 7.25 միավոր և չին մասնակցել ոչ մի մրցույթի, ինչու մեկ առակա է ընդունելության առակայությունից, նախկինում է ձև չի եղել, նախկինում եղել է դեպքեր, որ երեք ընդունելությունից ընդունելության մեկից ստացել 0.725, բայց մյուս երկու առականերից դրական գնահատակ կարող է մասնակցել մյուս մասնագիտությունների, օրինակ իրավագիտություն ընդունողները պետք է հանձնեն 3 առակա, հայաց լեզու գրականություն, հայաց պատմություն և օտարլեզու ստացեն 0.725, իրենք չեն մասնակցում մրցույթի, բայց հայաց լեզու գրականություն, այնտեղ հայաց լեզու գրականություն, հայաց պատմություն, կարող մասնակցել հայաց լեզու գրականություն։ Գնահատման և թեստավորման կենտրոնի տնօրինի դիտարկմամբ առաջիկա տարիներին պետք է անցում կատարել առանց քննությունների ընդունելության, բայց մինչ այդ ավագ դպրոցում բարեփոխումներ կատարելու անհրաժեշտություն կա։ Ավագ դպրոցը գաղափարը ճիշտ գաղափար է, բայց մենք սխալ ենք իրագործում ավագ դպրոցի գաղափարը, մենք ընդհանրապես միջնակարգ դպրոցի ձևով ենք ուսուցումը կազմակերպում դեռ, բայց իմաստը ուրիշ է, երեխան ինքը ընտրությունը չի կատարում 9-րդ դասարան ավարտելուց, միջամասնագիտական, արհեստագործական, ավագ դպրոց, ռազմական վարժարան, 4 ուղղությունով ինքը ընտրության կատարում, ինչու այն 3 ուղղությունով մասնագիտացնում են երեխային, բայց ավագ դպրոցում նույն ձևով միջնակարգ դպրոցում եղել է ուսուցման պրոցես, այդ ձևը շարունակվում է,
Et եթե մենք դա փոխենք ձևը եւ ընդհանրապես ավակ դպրոցի դերը բարձրանա, մենք կարողանանք մտցնենք կրեդիտային համակարգ, մենք կարողանանք դա արդեն հավաքած կրեդիտներով երեխան ինքը ընտրություն կատարի եւ դա որոշ համասարաները իրենց շեմը ներկայացնեն ըստ մասնագիտությունների եւ երեխան նայումա որտեղ ինքը կարողանա իր հավաքած կրեդիտներով ընդունվի Բասիմա շուտ է դրամասնա խոսել։ Եթե բուհերում ընդունելությունն ավարտված է, ապա մանկապարտեզներում դեռ նոր պետք է սկսվի։ Նոր ուսումնական տարին տարբերվելու է նախորդներից նրանով, որ ընդունելություն կատարվելու է միայն Ստեփանակերտի նորաբաց 1 մանկապարտեզում 3 մսուր խմբերի համար եւ համայնքների այն մանկապարտեզներում, որտեղ երեխաների թիվը քիչ է։ Նոր ուսումնական տարում Արցախում գործող բոլոր մանկապարտեզները վերսկսելու են իրենց գործնեությունը, սակայն ընդունելություն չի լինելու։ Պայմանավորված համավարակով ընդգրկված են լինելու արդեն իսկ հաճախող երեխաները։ Հասկանալի է, որ դա դժգոհությունների տեղի կտա բողոքներ կլինեն, բայց խնդրում եմ մեր հանրությանը ըմբռնումով մոտենան ստեղծված իրավիճակին եւ հասկանան, որ դա վտանգավոր է։ Պահպանվելու է մեկ մահճակալի սկզբունքը, այսինքն մեկ մահճակալ, մեկ երեխա։ Դպրոցներում գործող նախադպրոցական խմբերն ամբողջ ծավալով են ընդունելություն կատարելու։ Գործելու են թե 6 ժամյա եւ թե 9 ժամյա գրաֆիկով խմբերը։ Բոլոր դեպքերում խստագույն կերպով պահպանվելու են բարետի կողմից սահմանված կանոնները։ Կրթության, գիտության եւ մշակույթի նախարարի հրամանով կանոնները հաստատվել եւ բաշխվել է կրթության շրջանային եւ քաղաքային բաժիններին՝ ի գիտություն եւ ի կատարումն։ Հիմնականում այդ կանոնները իրենց մեջ ընդգրկում են հետևյալ մի քանի կարևոր կետ, կարող եմ ասել, ուրեմն միջև վերաբացումը մանկապարտեզների 2-3 օր առաջ պիտի անպայման ախտահանվի, ախտահանության աշխատանքներ, ընդհանուր մակրության աշխատանքներ կատարվեն եւ ուսումնական հաստատությունում եւ տարածքում, բակային մասերում, խաղահրապարակներում։ Ծնողը չպիտի մտնի ուսումնական հաստատություն, պիտի իրականացվի ջերմաչափում եւ աշխատողների եւ երեխաների օրը 2 անգամ ընդորում առաջինը պետք է հենց մտնելիս աշխատանքի ներկայանալիս աշխատողներին եւ երեխաները հաստատություն մտնելիս էլի ջերմաչափի։ Եթե հանկարծ նկատվի, որ ջերմություն ունեն կամ օրվա ընթացքում ջերմություն ունեն, պետք է մեկուսանան եւ թեժգից կամ թեժգծով կամ ծնողներին անպայման տեղյակ պահեն։ Բացառվում է այս ժամանակ ընթացքում խմբային միջոցառումներ կազմակերպելը, պետք է երեխաները շշփվեն այլ խմբի երեխաների հետ, շատ մեծ նշանակություն ունի սպասքի օգտագործումը, լվացումը, պետք է անպայման 40 աստիճան ցելսիուսից բարձր հոսող ջրի տակ մաքրել եւ դարակների վրա, դարակաշարերի վրա, ցանցի վրա շարել եւ ոչ թե հենց սեղանին դնել, որքան հնարավոր է պետք է երեխաները պարապմունքները անցկացնեն բացօթյա, մաքուր օդում։ Եթե համավարակի տեմպերը շարունակվեն նաեւ սեպտեմբերից եւ մենք աշխատենք արտակարգ իրավիճակի ռեժիմում, ապա պարետատան ցուցմունքներին համապատասխան նախարարությունը մշակել է նախակրթարաններում աշխատելու կանոններ, որոնց պետք է հետեւեն պարտադիր բոլորը, եւ նախարարությունը նպատակ ունի նաեւ առաջիկայում ստեղծել միջգերատեսչական հանձնաժողով, որում ընդգրկված կլինեն նախադպրոցական կրթության բոլոր շահառուները, շահագրգիռ մարմինների ներկայացուցիչները, եւ հանձնաժողովը կաշխատի խիստ կերպով վերահսկել սահմանված կանոնների պահպանումը մանկապարտեզներում, ինչը կիրականացվի կամայական օրերին այցելությունների միջոցով հիմնականում։ Պետք է աշխատենք, որ այս դժվարին ժամանակներում, եթե ռիսկ ենք առել անցնելու կենթանի ուսուցման մանկապարտեզներում, ուրեմն աշխատենք հավոր պատշաճի հետևելով այդ կանոններին։ Ստեղծված իրավիճակում դասյարակների աշխատանքն առավել արդյունավետ դարձնելու նպատակով Կրթության, գիտության ու մշակույթի նախարարությունը նախակրթարաններին մեթոդական օգնություն կտրամադրի։ Նախարարությունը եւ նախադպրոցական բաժինը հիմնականում աշխատանքներ է տանում մանկապարտեզներին մեթոդական օգնություն ցուցաբերելու նպատակով։ Այդ նպատակով ուրեմն մենք Հայաստանից պատվիրել ենք մեթոդական գրականություն, մեթոդական ծրագրեր, տարբեր տեսակի պաստառներ, բացի դրանից ուրեմն նախարարությունը բաժինը հատկապես էլեկտրոնային տարբերակով թղթապանակներ է պատրաստում տնօրենների, մեթոդիստների եւ դաստիարակների համար, եւ նրանք կարող են ցանկացած պահի մտնել էլեկտրոնային կայքը եւ օգտվել նախարարությունը կրթության մատչելիության ապահովման հետ կապված աշխատանքներ է տանում։ Այդ նպատակով Հայաստանում արդեն սկսված է գործընթացը, ծրագրերը լրիվ վերափոխում են, նոր ծրագրեր են կազմում եւ բեռնաթափում
այդ ծրագրերը, որպեսզի ավելի մատչելի եւ հասանելի լինի սաներին։ Արցախի կրթության, գիտության եւ մշակույթի նախարարությունը մեծապես կարևորում է նախադպրոցական կրթության ոլորտում բարեփոխումների անհրաժեշտությունը։ Դրան կնպաստի նաեւ նախադպրոցական կրթության մասին օրենքի նոր նախագիծը, որը Հայաստանի Հանրապետությունում արդեն դրվել է հանրային քննարկման։ Սարինե Հայրյանն առանձնացնում է մի քանի կարևոր կետ։ Նոր օրենքով փոխվել են ոչ միայն նախադպրոցական կրթության չափորոշիչները, այլև վերանայվելու են տնօրենների, դաստիարակների գործառույթները եւ առհասարակ մոտեցումը նախադպրոցական կրթությանը նորովի է լինելու։ Գիտենք իհարկե, որ մանկապարտեզներում ոչ նպատակային ֆորմալ բնույթի բազմաթիվ միջոցառումներ միշտ անցկացվում, որոնք երբեմն նույնիսկ չեն համապատասխանում երեխաների տարիքին, նրանց մտավոր հոգեկան հուզական զարգացմանը, այս եւ մի շարք այլ հին մոտեցումներ մնալու են անցյալում եւ նախադպրոցական կրթությունը դրվելու է այլ նոր հիմքերի սկզբունքների վրա։ Նախադպրոցական կրթական հաստատություններում եւս պահպանվելու է ներառականության սկզբունքը, այսինքն կրթության առանձնահատուկ պայմանների կարիք ունեցող երեխաները արդեն իսկ մանկապարտեզի տարիքից իրենց հասակակիցների հետ հավասար հաճախելու են մանկապարտեզներ եւ այսպիսով նրանց ինտեգրումը հասարակությանը տեղի է ունենալու ավելի սահուն եւ առանց ցնցումների։ Զորաբար շատ ենք խոսում այդ ինտեգրման մասին, բայց գործունքայլեր չենք անում։ Կարծում ենք, որ հենց մանկապարտեզի տարիքից ներառելը այդ երեխաներին կրթական process-ներում հենց կլուծի մի շարք հարցեր կապված իրենց ինտեգրման հետ։ Եվս մի կարևոր բան, մանկապարտեզներում նոր օրենքով նախատեսված պարտադիր հոգեբանի հաստիքը, որը կլուծի այս կամ այն կերպ մանկավարժների, դաստիարակների ուշադրությունից դուրս մնացած երեխաների հարցը։ Կիսելով մանկապարտեզներում ընդունելության չեղարկման հետ կապված աշխատող մայրիկների մտահոգությունը, նախարարությունը հորդորում է հնարավորության դեպքում օգտվել նաև մանկական զարգացման կենտրոնների ծառայություններից։ Առաջիկա տարիներին նախարարությունը աշխատելու է, որպեսզի նախադպրոցական տարիքի բոլոր երեխաները կրթվեն եւ զարգանան նախադպրոցական կրթական հաստատություններում։ Մանկապարտեզների համար նոր շենքային պայմանների եւ վերանորոգման հարցերը ամենաբարձր մակարդակով իշխանությունների ուշադրության կենտրոնում են եւ առաջիկա տարում հույս ունենք, որ կունենանք արդեն նոր շենքային պայմաններ նախակրթական հաստատությունների համար, վերանորոգված մանկապարտեզներ եւ կկարողանանք լուծում տալ նախադպրոցական կրթության այն խնդիրներին, որոնք այսօր ծառացած են նախարարության արչեւ։ Համավարակի տեմպերը դանդաղելուց հետո ի վերջո որոշում կայացվեց, որ կենթանի ձևաչափով կազմակերպեն վերապատրաստման դասընթացները առավել արդյունավետություն ստանալու համար, այնպես որ նախատեսվում են եւ վերապատրաստման դասընթացները եւ տնօրենների եւ դաստիարակների համար, եւ կարեւոր եմ համարում նշել նաեւ, որ նախարարությունը շատ բծախնդիր մոտեցում է ունենալու նաեւ նախադպրոցական կրթական հաստատություններում կադրային քաղաքականության հարցում։ Մանկապարտեզները այն կրթական հաստատություններն են, որտեղ դաստիարակվում են երեխաները անմիջապես ընտանիքից հետո, եւ այդ իսկ պատճառով այս հաստատություններում պետք է աշխատեն միայն կարող և ճիշտ մարդիկ, ազնիվ, գրագետ, պատասխանատու և նվիրված իրենց աշխատանքին։ Նախարարությունը հանձն է առնում խստորեն և շատ բծախնդիր, ինչպես արդեն նշեցի, մոտենալ կադրերի ընտրության հարցին։ Ողջույն։ Մեր խոսքում հաճախ հանդիպող սխալներից մեկը կապված է մի պարզ ու շատ գործածական բառի անգամի հետ։ Բազմից անգամ լսել ու կարդացել ենք, թե ինչպես է այս բառը սխալ ու անտեղի գործածվում խոսքի մեջ։ Իսկ ինչն է սխալ, եկեք պարզենք։ Նախ փորձենք պարզել, արդյոք ճիշտ է անգամ բառի գործածությունը բազմիցս բառի հետ։ Այսպես, բազմից անգամ լսել եմ այդ մասին, թե բազմիցս լսել եմ այդ մասին։ Բազմից լսել եմ։ Բազմից լսել եմ այդ մասին։ Կարելի է նաև նա։ Բազմից լսել եմ այդ մասին։ Բազմից լսել եմ։ Բազմից լսել եմ այդ մասին։ Անհարկի գործածվող անգամը երբեմն կպչում է նաև կրկնակի և կրկին բառերին, կազմելով կրկնակի անգամ և կրկին անգամ ոչ հայահունչ բառակապակցությունները։ Օրինակ, կրկնակի անգամ կրճատվել են ջրի պաշարները, կրկին անգամ հանդիպեցի նրան։ Կրկնակի կրճատվել է։
Կրկնակի կրճատվել են։ Երևի կրկնակի անգամ։ Կրկնակի կրճատվել են։ Կրկնակի։ Կրկնակի կրճատվել են։ Կրկին անգամ հանդիպեցին նրան, թե կրկին հանդիպեցին նրան։ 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 Կրկին հանդիպեցին։ Դեռևս գրաբար մատենագրությունից մենք տեսնում ենք երկիցս անգամ, երիցս անգամ, յոթնիցս անգամ, հոլովիցս անգամ, որքանիցս անգամ նման կապակցություններ, որոնց մի մասը մնացել է գրական լեզվում մինչև մեր օրերը։ Սակայն արդի գրական լեզվի նորմը ունի իր պահանջները, եւ այդ պահանջներից կարևոր է նաեւ լեզվական միավորի գոյության պատճառաբանվածությունը։ Այս նորմի պահանջի հետևանքով մի շարք կապակցություններում մենք տեսնում ենք արդեն լեզվական որոշ միավորների գործառման պատճառաբանվածության անկում կամ չզոքացում, եւ անգամ բառը եւ իցս, ակի, կին, ածանցները նույն իմաստն ունեն, դա բառային թե ածանցային իմաստ կլինի, եւ այդ համընկնումը վերաբերում է բազմակիության նշանակությանը եւ քանակային դրսեւորման նշանակությանը, ստացվում է, որ մենք այստեղ ունենք լեզվական միավորի ավելցուկայնություն։ Արդյունքում անգամ բառը խոսքաշարում այս կապակցության մեջ չզոքանում է եւ նրա գործածությունը ստացվում է ավելորդ։ Երբեմն հարց է առաջանում. Կարող է արդյոք անգամը դրվել հոգնակի թվով, երբ օրինակ գործածվում է բազում, բազմաթիվ կամ շատ բառերի հետ։ Օրինակ, բարձրաձայնել ենք բազմաթիվ անգամներ, զգուշացվել է շատ անգամներ։ Բարձրաձայնվել է բազմաթիվ անգամ։ Բազմաթիվ անգամ։ Բազմաթիվ անգամ։ Բազմաթիվ անգամներ։ Բազմաթիվ բարձրաձայնվել է։ Անգամ երևի թե ավելի ճիշտ է։ Բազում անգամ կապակցությունը իհարկե այս օրենքին չի վերաբերում, որովհետև այստեղ կա պատճառաբանվածություն, բազում ածականին հարադրվելով անգամ բառը նրան տալիս է այդ քանակային դրսևորման նշանակությունը։ Սակայն մասնագետներն էլ այստեղ այն նորմն են դնում, որ անգամ բառը պետք է ենթարկվի շարահյուսական համաձայնության օրենքներին։ Այստեղ գործում է իմաստային համաձայնության այն օրենքը, որ քանակի նշանակություն ունեցող մի շարք բառեր, բազմաթիվ, բազում, շատ, կրկնավոր կազմություններ կան այս համակարգում, հանջում են, որ իրենց հետ գործածվող բառը դրվի հոգնակի թվով, քանի որ իրենց իմաստային դաշտում կա հոգնակի թվի գաղափարը, հետևապես շարահյուսական օրենքների համաձայն էլ կապակցվող բառ, իսկ այս պարագայում անգամ գոյականն է, պետք է ենթարկվի այդ օրենքին եւ դրվի հոգնակի թվով։ Զգուշացվել է շատ անգամ, թե անգամներ։ Շատ անգամ։ Շատ անգամ։ Շատ անգամներ։ Շատ անգամ փորձարկվել է։ Հա, շատ անգամ կապակցությունը քիչ տարբերվում է բազում անգամ կապակցությունից, որովհետև այս պարագայում մենք գործ ունենք շատ մագբայի հետ, որը խոսքում մեծ մասամբ կարողանում է պահպանել իր ինքնուրույնությունը, ինչի հաշվին, քանի որ ինքը ունի բազմակիության, դրսևորման, քանակային դրսևորման իմաստ գաղափարը, եւ բանավոր խոսքը գրական խոսակցական տարբերակը շատ դեպքերում հենց օգտագործում է միաբառ տարբերակը, հենց միայնակ շատ բառը առանց անգամի հարադրության։ Շատ ենք խոսում, շատ ենք ասում, ի տարբերություն զուտ գրական բարձր ոճի, որտեղ հնարավոր է շատ անգամներ են քննարկվել այս հարցերը եւ այլ տարբերակներ։ Բանավոր խոսք նաեւ գրական խոսակցական տարբերակը ունի շատ անգամ կապակցության գործարման մի դեպք, որը համարժեք է հաճախ բառին։ Անգամի եզակի թվով կիրառության դեպքում կարծես թե չի կարևորվում երևույթի դրսևորումներից յուրաքանչյուրը, ինչը կա հայերենում հոգնակի թվի գործածության ժամանակ։ Օրինակ, եթե այսպիսի նախադասություն կազմենք, շատ անգամ մենք չենք նկատում այդ երևույթը։ Սա փոխարինելի է, նաև հաճախ մենք չենք նկատում այդ երևույթը տարբերակով։ Ճիշտ գրելու ու խոսելու համար մեծ ջանքեր ու լեզվական խորը գիտելիքներ հարկավոր չեն։ Պարզապես պետք է լինել մի քիչ ավելի ուշադիր ու չմոռանալ բառերը ճիշտ ու տեղին գործածելու մասին։ Հավատացեք, դրանից կշահի թե մեր լեզուն, թե ձեր։ Իսկ վերջում հայերեն նոր բառեր սովորենք։ Բրելոկ բանալեկալ, հիպոթեզ վարկած, ուլտիմատում վերջնագիր,